Նոր սերունդ է, Սա ուրիշ ժամանակներ են, սա ուրիշ մարդիկ են։ Նոր սերունդ է, որը որ արդեն ունի իր ետևում մշակույթ եւ կրթություն։ Ունենք տաղանդավոր շատ սերունդ, կիրթ սերունդ։ Ինչը շատ կարևոր է, որտեվ առաջին հայ սուպերստարերի ժամանակ շատ մարդիկ չգիտեին ինչի համար էին գալի, ուր էին գալիս։ Փայլուն մասնակիցներ, ովքեր որ մեկը մյուսից տարբեր էր։ Շատ հասուն էին, չնայած երիտասարդ էին։ Պատրաստ էին բեմի վրա աշխատելուն, պատրաստ էին, որ կողքերը երաժիշտներ են լինելու, պատրաստ էին պայքարին, պատրաստ էին լսելու, ըմբոստ էին բավականին, որովհետև շատ դեպքերում, եթե առաջ ինչ-որ բան կարող էիր ասել երիտասարդ սկսնակ երգչին, կամ ոչ երիտասարդ, ոչ սկսնակ, պարզապես մասնակցին, եւ նա լուռ ընդունում էր, այստեղ դա այդպես չի։